Թե ինչ, բարև բոլորին ժողովուրդ, ձեր հետ Ալբերտն եմ։ Այսօր այս վիդեոն ժողովուրդ հանում եմ, որպեսզի ձեզ ասեմ շատ ժողովուրդ շնորհակալ եմ ձեզնից 1000 բաժանորդի համար։ Ամենագլխավոր թեման, ամենագլխավոր գաղափարը, որ այս վիդեոյում է, այդ 1000 ժողովուրդ բաժանորդներ, երբ ես նոր էի սկսում վիդեո գցել YouTube, իմ համար 1000 բաժանորդի հետ, չգիտեմ, այդ անհնարին ինչ-որ բան էր թվում։ Ես մտածում էի 100 բաժանորդի մասին, 500 բաժանորդի, բայց 1000-ի մասին անկեղծ չեմ մտածել։ Ժողովուրդ, շատ շնորհակալ եմ ձեզնից։ Ես ժողովուրդ հետ եմ գալու YouTube, այսինքն վիդեոներ արդեն սկսել եմ գցել, ոչ թե ամիսը մեկ, չգիտեմ, ժողովուրդ, հասկացաք, ես կփորձեմ շատ արդեն վիդեոներ գցել, որովհետև չգիտեմ, արդեն ինձ սկսեց այս ամեն ինչը նկարում պրոցեսը մոնտաժը ավելի դուր գալ, ոնց որ այն ժամանակ էր։ Ինձ որ կխանգարեց այս 4-5 ամիսը, որ ես բացակայեցի YouTube-ից, ինձ հետ վարժվա մի խոսքով, սենց ասած կոպիտ ասած, ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ ձեզնից։ Այդ 1000 բաժանորդի կապակցությամբ շուտով լինելու է կոնկուրս, ժողովուրդ, շուտով լինելու է կոնկուրս, ուրեմն կոնկուրսում միանգամից ասեմ անուսատիպ, խաղարկվելու է 5 լիցենզիա Minecraft-ի, ոչ պոլիդոստուկ, բայց լիցենզիա Hypixel-ում աշխատում է, մի խոսքով ժողովուրդ, կարաք Hypixel-ում խաղաք լիցենզիա, որովհետև այս ամենագլոբալի պրոբլեմն է, որը տրվել է կոմենտարներում, այս հարցը տրվել է, որ ոնց Hypixel խաղանք լիցենզիա պետք որտեղից առնենք, ժողովուրդ, 5 լիցենզիա, որ ձեր շանսը որ կհաղթեք ամեն մեկին, այս քո շանսը որ կհաղթես լիցենզիա շատ մեծ է ժողովուրդ։ Իրոք որ մեծ է, որովհետև ինձ թվում է կոնկուրսին կմասնակցի մոտավորապես, չգիտեմ, 40 հոգի, հա, եթե ես մի քիչ երկար թողեմ, աժատաժ կհավաքի վիդեոն, так что ժողովուրդ, ձեր շանսը որ կհաղթեք լիցենզիա շատ մեծ է։ Ժողովուրդ ջան, հա մի հատ ասեմ, չգիտեմ ինչ կլինի, այս կադրից դուրս եմ ժողովուրդ, իհարկե, այսինքն համ չեմ նկարում, համ խաղում, այս խաղը չգիտեմ, Skywars կլինի կամ Ranked կլինի, խառը ժողովուրդ, դուք ուղղակի նայեք ու լսեք, կարևորը ինձ։ Ժողովուրդ, կլինի կոնկուրս շուտով, ինչա պետք ժողովուրդ, ինձ մի խնդրանք, հիմա ավելի խնդրանք չէ, ում եթե ժողովուրդ հարկավոր է սպոնսոր, որովհետև ասում եմ կոնկուրս է լինելու, ու եթե երկու օրվա մեջ ժողովուրդ, մոտավորապես երկու օրվա մեջ դուք կարողանաք հավաքել ժողովուրդ ինչ-որ սպոնսորներ, այսինքն դուք ժողովուրդ ուղղակի մտեք իմ վկոնտակտի սիրկեն կլինի ապիսանյայում, ժողովուրդ ջան, ով ցանկանում է սպոնսոր, գրեք ժողովուրդ սպոնսոր ու որպեսզի շուտով կոնկուրսի մեջ լինեք սպոնսոր ժողովուրդ, դա ինձ կօգնի ավելի ասենց ասած զարգացնել կոնկուրսը ժողովուրդ, ով ցանկանում է խնդրանք ես երկու օրվա մեջ դաժե այսօր կամ վաղը ժողովուրդ գնեք, եթե ձեզ իհարկե հարկավոր է սպոնսոր։ Ընդհանրապես կոնկուրսը շուտով հեսա կլինի։ Ես արդեն պատրաստվել եմ դրան, մի խոսքով ժողովուրդ ջան։ Ինչը վերաբերվում է վիդեոների դուրս գալուն, ժողովուրդ արդեն իրոք ուզում եմ նկարել ժողովուրդ, պետքա համեր հեսա այս կիսամյակ ավելի պետք է սովորելուն ուշադրություն դարձնեմ, բայց այդ կարևոր չի, ես ժողովուրդ ձեր համար վիդեո կնկարեմ, էլի Skywars, էլի չգիտեմ ինչ ուզում եք, հիմնականում Skywars, դա ժողովուրդ, փոքր կարճ վիդեո կլինի, հիմնականում ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալ եմ 1000 բաժանորդի համար կոնկուրսի մասին, Discord-ի ժողովուրդ սերվերը անպայման մտեք, ապիսանյայում կլինի սիրկեն, օբշի խաղեր ենք անում, միասին խաղում ենք, պարտի ենք խաղում, մի խոսքով ժողովուրդ ջան, մտնում եք սպոնսորի համար չմոռանաք, ով ցանկանում է, դիմեք, չգիտեմ, վիդեոյում եթե Skywars եմ խաղում, Hypixel-ում խաղում, կտենաք, որ ժողովուրդ արդեն 3 գոլ դիվիզիա ունեմ, այս մի ամիս, երկու ամիս որ վիդեո չէի գցել, վերջին 2 ամիս առաջ էի գցել, որ Գվարդիոնը վերցեցի, 2 հատ էլ գոլ ժողովուրդ վերցրել եւ բոլոր նագրադաները գոլ դիվիզիայից ունեմ ժողովուրդ, էսի է նորություն, որը վիդեոյում կտեսնեք սրտիկները այն կիլից հետո, մի խոսքով ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ որ կաք, այսքաններ, sense կարճ վիդեո, սպասեք նոր վիդեոների ու լավ էր որ ժողովուրդ հիշեցի, ես շուտով նկարելու եմ պատերազմ ընկերների միջև երկրորդը ժողովուրդ։ Առաջին ինձ թվում է ով բաժանորդագրված այն բարեկին արդեն տեսել է այդ վիդեոն, որովհետև իմ կարելի ամենառեյտինգային վիդեոն այդ պատերազմ ընկերների միջևն է,
Եթե ով չի տեսել, միանգամից նայեք, որովհետև իմ կանալին բաժանորդագրված լինելու էդի չնայել, չի մի խոսքով ժողովուրդ։ Լինել է շուտով պատերազմիկների միջև երկրորդը, դաժե կարող է երրորդը, ես մի քանի հատ կարող եմ նկարեմ, որովհետև հնարավորություն հիմա կա, Սամվել Լոյդը, չգիտեմ ով գիտի իրան, MVV++ ունի Hypixel-ում ու կանք պրիվատ գեյմ, պրիվատ խաղ է ժողովուրդ կազմակերպենք ու խաղանք էլի ոնց որ մեր այն ժամանակ պատերազմիկների միջև էր։ Անձնակազմի իհարկե կփոխվի, մի քիչ անոսակիպ սրա մասին ասեմ, կխաղանք Bed Wars պրիվատ, ասենք 2-2-ի դեմ կամ 4 հոգով, ամեն մեկս առանձին Bed Wars, Skywars ժողովուրդ, դուք այդ հարցով ես հաստատ գիտեմ, որ ուզում եք պատերազմիկների միջև, բայց գրեք կոմենտարներով ժողովուրդ ձեր կարծիքը ինչ եք ուզում տնակ իմ կանալում, լավ ժողովուրդ ջան, այսքան դες այս փոքր վիդեո կլինի, հուսով եմ ձեզ դուր եկավ, անպայման բաժանորդագրվում եք, սպոնսորի համար չմոռանաք, սերվերը Discord-ի, լայք եք դնում ժողովուրդ եւ զանգը կամպանիացնում եք, որպեսզի բաց թողնեք կոնկուրսները, որովհետեւ 5 լիցենզիա խաղարկելու եմ շուտով ու դրանից հետո էլի կարող ամեն վիդեոյում մի լիցենզիայով խաղարկեմ կամ մեկ հատ, այս վիդեոներում ժողովուրդ դրա հնարավորությունը կա, կլինի, ակշո ժողովուրդ ջան, ձեզ տնամ ձեր ակտիվությանը, հաջողություն, ստեսություն ժողովուրդ։